Կնկահայրը, քավորը շատ մեծ դերակատարում ունի մարդու կյանքում, նա ինքն է վկայում այդ մարդու հավատքը, ով որ մկրտվում է, մանավանդ եթե փոքրիկ է մկրտվողը եւ ինքը չի կարող արտահայտել իր հավատքը, կնկահայրն է, քավորն է, որ իր մասին վկայություն է տալիս։ Բայց սրանով չպիտի ավարտվի իր պարտականությունները։ Երբեմն շատ հաճախ դժբախտաբար մեր հայ իրականության մեջ այս առողջության մասնակից լինելով քավորը երկար ժամանակ չի տեսնում իր սանիկին եւ նրա հետ կապ չի պահպանում։ Կնկահոր հիմնական պարտականությունը հոգեվոր դասիրակությունն է, միչեվ հատկապես միչեվ իր սանիկի չափահաս դառնալը եւ ինքը պետք է հետևի հոգեվոր բարոյական դասիրակությանը իր սանիկի կամ սանիկների եւ անպայման գործուն մասնակցություն ունենա, որովհետեւ եկեղեցու ներսում Աստու արչեւ այդ պարտականությունը ստանձնել եւ ովքեր որ ստանձնել են իրենց կյանքում այդ քաղցր պարտականությունը, իմ մաղթանքն է, որպեսզի իրենք կարողանան պատվով դա իրագործել արժանանալով իրենց արածի համար Աստու մեծ օրհնություններին։